Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ. Դեսնենք Դանիելը երդասարները մեզ միանում են, թե չէ։ Լավ, այսօր մեր քաղաքացիական բաց խորհրդի 9-րդ նիսնը, որը նվիրվել է այսօր երդասարտական դիդանգյան, 5 երդասարտներ պիտի ներկայացնեն իրենց դեսագետը երդասարտական խնդիրներին և հատկապես նոր Հայաստանի նկատմամբ։ Մինչև իրենց ներկայացնելը երկու խոսք այսօրվա որոշ հանրային լրահոսի նկատմամբ, դուք գիտեք, հատկապես լրագրողները և ովքեր ներկա եղել են այս 18 օրերի ընթացքին զորակցելու, շնորհակալ եմ բոլորին, որ ես չեմ մեկնաբանելու որևէ խոսք, որևէ մեկի խոսքը բացի Բարոն Սարգսյանի և Վեհապար Հայրապետի։ Հովսեփ Խորշուդյանը, եթե հարմար նկատի, այսօրվա խոսնակի հայտարարության մեկնաբանությունը կդա։ Կարող և հարմար չնկատի, որովհետև հերթական խեղաթյուրումն է և ցավում ենք դրա համար։ Բոլոր դեպքերում մեր մոտեցումը շատ հստակ է, երկրի փրկության ուղղված է և ոչ երբեք վերջնակիր, թող ոչ մեկը իմ խոսքը չխեղաթյուրի իր մանրշահի համար։ Մեր առաջարկը ևս մնում է ուժի մեջ։ Երկրորդը, երդասարտներից կլսենք մի քիչ անց, բայց վստահ եմ, որ թեմաներից մեկը պիտի լինի գրթական համակարգի ապագուսակցականացումը, կրթության,
գիտության, առողջապահության բոլոր ոլորտների ապակուսակցականություն։ Գուսակցաբեդության ժամանակաշրջանը ավարտվեց փետրվար 18-ին եւ այլևս չի վերադառնալու Հայաստանի Հանրապետություն։ Եվ այս լույսի ներքո, եթե ճշմարիտ է եւ ոչ հերուրանք, եթե հերուրանք է, ես ներողություն կխնդրեմ, ուղղակի ես լրահոսից իմացա, եթե ցեղասպանության մեծ հայրենազրկման, մեր աննախադեպ վշտի թանգարանի ինստիտուտի պատասխանատու դոկտոր Դեմոյանը իսկապես մտել է հանրապետական ցուցակ քաղաքապետական ընտրությունների, դա անթույլատրելի է եւ աններելի, եւ գոչ եմ անում, որ նա իր պատասխանատվությամբ գիտական, ազգային, պետական իսկունևեթ դուրս գա կուսակցական այդ ցուցակից, թե ոչ այդ կուսակցական խարանը իր վրա պիտի նստի։ Ամոթ չէ, ցավ է, բայց ընդրությունը իրն է, ընդրությունը իրն է, բայց եթե թեգուզ որպես փոքրամասնությունը ներկայացնող ավականի ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնորենը դառնա ավականու անդամ, թեգուզ ավակա որպես փոքրամասնություն, ինքը ուրեմն պետք է այնտեղից հրաժարական տա ցեղասպանության թանգարան ինստիտուտից։ Կապ չունի մեր ծավը եւ մեր ավական եւ մեր իրավունքը որևէ գուսակցության հետ։ Ուրեմն շատ ուրախ եմ այսօր, որ ձեզ պիտի դիմեն, ես անհամբերությամբ սպասում եմ բլոգեր եւ հասարակական գործիչ Իզաբելա Աբկարյանի, բնապահպան ակտիվիստ Աբրես Զորաբյանի, մեր ժառանգության երիտասարդական ողնաշարներից մեկը, ֆիզիկոս, երիտասարդ համասարական ակտիվիստ Դանիել Իոնեսյանի, շախմատի ուսուցիչ, ազատ անկախ քաղաքացի, որը նաև երիտասարդական քաղաքացիական հարցերի առաջին ջագատում է, Նարեկ Վարազդատյանի, և աշխուժ քաղաքացի, երիտասարդ պրոֆեսիոնալ, մեր լավ ընկերուհին Շուշան Վարդանյանին։ Այնպես որ ողջունում եմ երիտասարդներին, և այսօրվա նիստը վարելու համար հրավիրում եմ մեր արդեն քաչաձանոտ համակարգող Լևոն Բարբյանին, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ավանիսյան, բարև սիրելի ժողովուրդ, ցավում եմ երեկվա պարտության համար, 03 հաշիվը որևէ հայի համար ընդունելի չէ, բայց հաղթանակները դեռ առջևում են ու խաղի մեջ կարող է պարտվենք, բայց մնացած ավելի լուրջ ոլորտներում, ինչպես տեսնում եք, ինչպես գրանցում եք, առաջ են գնում ու հաղթելու ենք, նենց որ խնդրում եմ հուսահատությունը թողեք խաղի վերաբերյալ։ Կխնդրեմ ձեր հեռախոսները լրացնեք, որ չխանգարի կամերաներին եւ մնացած լսողներին, եւ ամենա ես եմ հայաստանցի եւ խոսում եմ հիմա։ Կխնդրեմ Դանիել, դուք սկսեք խոսել։ Մոտեցեք, Դանիել Իոնեսյան, խնդրեմ։ Դանիել, քեզ եւ մնացածիդ խնդրում եմ 5-ից 6 րոպե, եւ որ կարողանանք հարցերի անցնել, վստահ եմ ժողովուրդը շատ ակնկալիքներ եւ սպասելիքներ ունի իր երիտասարդությունից, այնպես որ 5-ից 6 րոպե, խնդրեմ Դանիել։
Եղավ, շնորհակալություն, ես կփորձեմ չչարաշահել ձեր ժամանակը, նույնիսկ ավելի կարճ կապել։ Ես կուզենամ ուղղակի մի քանի կարծրատիպերի անդրադառնալ եւ փորձել հիմնավորել այդ կարծրատիպերի սխալինելը։ Առաջինը դա այն է, որ իշխանությունը ուժեղ է։ Այդ կարծրատիպը սխալ է, որովհետեւ ոչ միայն ամբողջ ժողովուրդը իր ոգով է այստեղ, հա, այլ նաև մարդիկ պայքարում են, նույնիսկ այն մարդիկ, ովքեր չեն գալիս տեղ, մարդիկ պայքարում են։ Երբ առավել ակտիվիստներս, հա, ովքեր, չգիտեմ, հերոստատեսությամբ են ներևացել եւ հայտնի է, որ իրենք այս շարժման առավել ակտիվ ներկայացուցիչներ են, չգիտեմ, մտնում են խանութներ, նստում են տաքսի, չգիտեմ, հայտնվում են տարբեր հասարակական վայրերում, միշտ իրենց մոտենում են մարդիկ, միշտ սատարում են հայտնում։ Իմ մոտ եղել է, երբ որ մենք համասարանում դասադուլներ էինք կազմակերպում, ես նստել եմ տաքսի այդ ռուպրով, գնացել եմ համասարան եւ տաքսին ինձ այնտեղ գումար չի վերցրել, ասել է, չէ, ես դա դու սա պայքարի համար ես անում, ես քեզ գումար չեմ վերցնի։ Այստեղ շաուրմայանոց կա, ամեն անգամ երբ մոտենում ենք, միշտ միս ավելի շատ են լցնում, որ ավելի ուժեղ լինենք պայքարենք։ Անգամ ուրեմն շորի կտորի խանութ եմ մի անգամ մտել, գնում կատարել, էլի ինձ անձ գումար չեմ վերցրել, ասել են դու պայքարում ես, քեզ անձ գումար չենք վերցնի։ Այսինքն սա իրականում շատ հզոր շարժում է։ Չկա համարյա այդպիսի մարդ այս հանրապետությունում գոյություն չունի, ով սատարի Սերժ Սարգսյանին, անգամ ոստիկանությունը, անգամ բանակը։ Ընտրական տեղամասում, երբ պարզվեց, որ մենք հա այդ առաջին մասիվում հաղթել ենք, ինձ մոտեցան ոստիկանները, ուրեմն այդ տեղամասում ծառայություն իրականացնող, եւ շնորհավորեցին մասիվում հաղթանակ տանելու կապակցությամբ։ Նույնը էլ ավելի մեծ համոզման բանակն է։ Այսինքն հանդարտ ոչ մեկ չմտածի, որ որևիցե վտանգի դեպքում, որևիցե, չգիտեմ, իհարկե ցանկալի չի, որ բախում լինի, բայց եթե անգամ իշխանությունները որոշեն գնալ այդ սցենարին, որոշեն ուժային սցենարի դիմել, չի գտնվի ոչ մի ստորաբաժանում, ոչ մի ստորաբաժանման հրամանատար, ոչ մի շարքային, ով կկրակի ժողովրդի վրա կամ ով ռեալ ուժ կգործադրի ժողովրդի ուրեմն նկատմամբ։ Անկամ բանակը, երբ որ գալիս էր քվեարկելու, երբ զինվորների գլխին ոչ մեկ չէր կանգնում, իրանք էլի քվեարկում էին Ռաֆի Հովանիսյանի օկտին։ Այսինքն իշխանությունը շատ եւ շատ թույլ է, իշխանությունը չունի եւ ոչ մի սատարում։ Այսինքն նույնիսկ ուրեմն մարզերում եղել են ընտրակաշարք բաժանողներ, ովքեր ընտրակաշարքը տալուց ասել են, հա, այս գումարը վերցրեք, ես ձեզ գումարը տվել եմ, կասեք, որ ես ձեզ գումարը տալուց ասել եմ, որ Սերժին կքվեարկեք, բայց ինքներդ գնացեք ու ուզում եք քվեարկեք։ Այսինքն անգամ այդպիսի մարդիկ են եղել։ Այս իշխանությունը չունի բացարձակապես ոչ մի սատարում։ Դա մեկ։ Երկրորդ կարծրատիպը, որը կա, դա այն է, որ քանի որ մոտենում են նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ Երևանում, երկրորդ կարծրատիպը այն է, որ Տարոն Մարգարյանը լավ քաղաքապետ է։ Մի գուցե Տարոն Մարգարյանի օրոք Երևանում, չգիտեմ, ծաղիկների քանակը ավելացել է, բայց պետք է հասկանանք մի քանի հանգամանք։ Առաջինը, այդ ծաղիկները ոչ թե Տարոն Մարգարյանն է տնկել, այլ այդ ծաղիկները տնկվել են մեր գումարներից, հարկատուների գումարներից։ Երկրորդը, այդ ծաղիկների, նստարանների, չգիտեմ, ասֆալտապատման եւ մյուս բոլոր աշխատանքների, որոնք արվել են հարկատուների գումարներով, որպես կանոն այդ բոլոր գնումների, այդ բոլոր ուրեմն այդ վճարովի ծառայությունների ժամանակ տեղի ունեցել այսպես կոչված ատկատներ։ Այսինքն, երբ նստարանը գնվում է, չգիտեմ, 157,000 դրամով, ակնհայտ է, որ նստարանը չի կարող այդքան արժանան։ Երբ դալանը ներկելու համար, հա, վերցում են էլի, դուրս են գրվում ահռելի գումարներ, ակնհայտ է, որ այդ գումարները չեն գնացել նկարողներին, այլ մեծ մասը գնացել է համապատասխան մարդկանց գրպաններ։ Երրորդ, ուրեմն Երևանի քաղաքապետարանի ֆունկցիայով մտնում է նաև ուրեմն քաղաքաշինության հարցեր։ Բոլորս տեսնում ենք, թե ինչպես են կառուցվում փողոցներ, ինչպես են ասֆալտ փրվում։ Եվրոպական երկրներում ասֆալտը փրվում է 50 տարվա երաշխիքով։ Այսինքն ասֆալտը, որ փրվեց, 50 տարի այդ ասֆալտի մասին մոռանում են։
Yerevan-ում ասֆալտը փռում են 3 տարի հետո սկսում են լադոգներ փակել։ Այդ լադոգները փակելու համար էլի գումարներ են հատկացրում։ Այդ գումարներից էլի հատկատներ են վերցրում։ Նույն ասֆալտը փռելու ժամանակ, այսինքն սա մի խայտառակ process է, որը մեր բյուջեի վրա նստում է ահռելի գումարներ։ Այն բյուջեը, որը հիմա նախատեսված է քաղաքաշինության համար, որը նախատեսված է ճանապարհաշինության համար, Երևան արդեն վաղուց կարող է լինել շատ լավ փողոցներով քաղաք։ Ոչ մի վարորդի համար պարտադիր չէ լինի մեքենայի խադավոյ մասերը գնալ, չգիտեմ, տարին մեկ փոխել։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Երևանում մեքենայի մասերը շատ արագ փչանում են, որովհետև փողոցները վատն են։ Գումարներ ավելացնելու կարիք չկա լավ փողոցներ ունենալու համար։ Պետք է ընդամենը լավ իշխանություն։ Նույնը կարելի ասել հանրային տրանսպորտի մասին։ Այն, որ մեր ազգը հիմա կռացած մարշրուտկաներում է երթերեկում, Կրկին, Տարոն, Մարգարյան և իրեն նախորդող քաղաքապետերի մեղքն է։ Որովհետև անգամ ձրի տրվող ավտոբուսները, Չինաստանը ձրի եկել է, ավտոբուսները նվիրել է քաղաքին։ Անգամ այդ ձրի տրվող ավտոբուսները կամ այնպիսի անհաջող երթուղիներով են գցում, որ ոչ մեկ այդ երթուղիներով չի երթերեկում, կամ ուղղակի ավտոբուսների մի մասը երթուղի չեն հանում, և մարդիկ կռացած երթերեկում են մարշրուտկաներում։ Մետրոն, որ պիտի լիներ զարգացած ցանց, մետրոն, որ արդեն քանի տասնամյակ է գործում է Երևանում, փորձում են ամեն ձև մարդկանց մետրոյից հանել։ Սկզբից մետրոյի գինը մեծացվեց, 50 դրամից դարձավ 100 դրամ։ Հետո պարզվեց, որ մետրոյի կայարանները իրականում չեն մեծացնելու, և այն բլեֆը, որ հիմա ասում են, որ մետրոյի կայանները ուրեմն շատացնելու ծրագիր կա դեպի Աջափնյակ Դավթաշեն, դա սուտ է, որովհետև Աջափնյակում այնտեղ, որտեղ պիտի լիներ մետրոյի կայարանը, փակվել է այդ տեղը, փոխարեն Աբելյան փողոցն է ուրեմն սարքվել։ Այսինքն դա բացարձակ սուտ է, մետրոն այս իշխանությունները չեն կառուցելու, մետրոն իրենց ձեռք չի տալիս, մետրոն իրենց գումար չի բերում, իրենց գումար են բերում մարշրուտկաները, ամբողջ Երևանին, ամբողջ ազգին կռացած մարշրուտկաներում տանել բերելով իրենց գրպաններն են լցնում։ Այսինքն նույնիսկ երբ կան հնարավորություններ, պետք չի, այսինքն արդարացումները, որ չգիտեմ գումարները քիչ են, չգիտեմ աղքատ երկիր են, դա սուտ է, այս երկիրը աղքատ երկիր չի, այս երկրում շատ գումար կա, բայց այդ գումարները վատնվում են, այդ գումարներից ատկատներ են վերցվում, իսկ ազգին ստիպում են իրենց մարշրուտկաներով երթևեկել, իրենց գումար վճարել, այդ մարշրուտկաների ոչ միայն երթևեկողներն են վիճակում, այլ նաև վարորդները, որտեղ այդ մարշրուտկայի վարորդի աշխատանքն էլ աշխատանք չի։ Կամ ինչ արեցին մետրոյի երիտասարդականի, ուրեմն այդ գրքերի տոնավաճառի հետ։ Երևանը անցյալ տարի գրքի մայրաքաղաք էր, կարծես թե պետք է այստեղ գրքավաճառությունը ուրեմն ծաղկունք ապրեր։ Թիֆլիսում գրքերի տոնավաճառը, որը գտնվում է Թիֆլիսի ուրեմն երկաթգծի կայարանի կողքին, ծաղկում է միայն։ Այնտեղից ոչ հարկեր են հավաքում, ոչինչ չեն հավաքում, որ մարդիկ գան, գիրք առնեն, գրագետ դառնան, կրթվեն։ Երևանում կար մի տոնավաճառ և մի քանի գրքերի խանութներ։ Տոնավաճառը փակեցին մի քանի շաբաթ առաջ։ Այսօր առավոտյան խոսում էի արդեն նախկին այդ տոնավաճառի ուրեմն գիրք վաճառողների հետ։ Ասցին, որ շուրջ 200-250 հազար անուն գիրք կար, այսինքն ավելի շատ կան որևիցը գրադարանում, ավելի շատ կան ԵՊՀ-ի գրադարանում, դա մի առելի բան էր, մարդիկ ոչ միայն գրքերը վաճառում էին, մարդիկ գրքերը վարձով էին տալիս շատ փոքր գումարներով, մարդիկ գրքերը փոխարինում էին, աշակերտներից վերցնում էին հին գրքերը, մի փոքր հավելավճարով նոր գրքերն էին տալիս աշակերտներին, ուսանողներին, այդ ամեն ինչը փակեցին։ Երևանի քաղաքապետարանը փոխարեն առաջարկում է ուրեմն Մաշտոց Պարոնյան այդ Խաչմերուկի գետնանցումը իրանց, որը շատ հեռու է, որտեղ մարդիկ գիրք չեն առնելու, կամ առաջարկում է ուրեմն Մաշտոցի Պուրակի հարակից գետնանցումը, այն էլ ժամանակավոր։ Այսինքն իրենք ամեն ինչ անում են, որ ազգը գիրք չկարդա։ Սա ոչ այդքան ակցիա էր, որի նպատակն էր մետրոյի երիտասարդականի գետնանցումը վաճառել ինչ-որ մեկին և այդ վաճառքից փոքր փողեր ստանալ, ուրեմն դեռ հարց է, թե ում են վաճառել և ինչու են վաճառել, ինչքան ակցիա հենց գրքավաճառների դեմ։ Նման մի բան տեսանք կրպակների հետ, երբ ուղղակի կրպակները փակում էին, երբ կռվող ապօրինի միջոցների դիմերով, բոլորս հիշում ենք Փափազյան փողոցի վրայի կռիվները, կրպակները փակում էին, որպեսզի մարդիկ չգնան կրպակներից, գնումներ չանեն և մանր միջին բիզնես, այս դեպքում մանր բիզնեսը չզարգանա, մարդկանց ստիպում են տանել սուպերմարկետներ, մարդկանց ստիպում են, որ մարդիկ իրենց
ուրեմն մաշուկաներից օգտվեն, մարդկանց փորձում են ամեն ձև ինտելեկտազրկել, անգամ գրքի վաճառքը ամեն ձև խանգարելով։ Այսինքն եկեք հասկանանք, որ նույնիսկ Երևանի իշխանությունները, որոնք Երևանի կենտրոնում կարծես թե մի քանի ծաղիկ են դրել մեր փողերով, հակա Երևանյան քարոզ են տանում իրականում, հակա Երևանյան խաղ են խաղում։ Եվ ես ուզում եմ վստահեցնել, որ մայիսի 5-ին ընդդիմությունը, իդեմս հանրապետական կուսակցության, որտեղ մայիսի 5-ին հանրապետական կուսակցությունը ընդդիմություն է լինելու, չի կարողանալու հաղթահարել անգամ 8%-անոց շեմը, եւ հանրապետական կուսակցությունը լինելու է առնվազն Երևանի ավականուց դուրս, եւ հունիսին, երբ նոր ավականին գնա Երևան, գնա Երևանը ղեկավարելու, փոխվելու է Երևանը, Երևան դառնալու է սիրուն, ծաղկուն քաղաք, մարդիկ էլ չեն կրանալու մարշուտկաներում, գրքավաճառները գիրք առնելը չի դառնալու գլխացավանք, ատկապներ չեն վերցնելու, վարորդները իրենց չգիտեն, մեքենաների շարժական մասերը չեն փոխելու շաբաթը մեկ, Երևանը դառնալու է նորմալ ծաղկող քաղաք, եւ դրա համար Երևանի բյուջեն բավարար է, դրա համար ամեն ինչ բավարար է, ընդամենը պետք է որ մայիսի 5-ին նախ մարդիկ քվետան բարևի Երևան դաշինքին, երկրորդը մարդիկ տեր կանգնեն իրենց քվեին, այսինքն գնան եւ ընտրական տեղամասերում պայքարեն, որպեսզի այդ ժամանակ արդեն ընդդիմություն դարձած հանրապետականը չկարողանա կեղծել ընտրությունները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Դանիել, կարող ենք բարև Երևան ընտրաշավը սկսած համարել, կարծես թե, չէ, շնորհակալություն Դանիել, Իզաբելա խնդրեմ մոտեցեք։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, օգտվելով այս քիչ րոպեներից, որ ինձ այսօր ընձեռված են, ուզում եմ երկու շատ կարևոր հարցի անդրադառնամ, հիմնականում դրանք վերաբերում են ձեր իսկ կողմից բարձրացված հարցերին, եւ որոնք ես տանում եմ նաեւ նամակների տեսքով, ուզում եմ մեկ ընդմիշտ ճշտեմ, որպեսզի կրկին չլսեմ այդ նույն բանը։ Առաջի բանը, որ հարցնում են, արդյոք շարժումը մարելու է, արդյոք հրապարակը կդատարկվի։ Դա նպատակաուղված նաեւ փորձում է պարտադրվել ժողովրդին քարոզչության տեսքով լրատվամիջոցների կողմից, ինչի համար ես ցավում եմ, եւ ոչ միայն իշխանական լրատվամիջոցներից, ինչը կրկնակի դառնալի է, հասկանալու համար, թե շարժումը մարելու է, թե չի մարելու, յուրաքանչյուրը պետք է հարց տա ինքն իրեն։ Մենք պետք է հասկանանք, որ այս շարժումը պետք չէ կապել միայն Ռաֆի Հովանիսյանի անձի հետ։ Ռաֆի Հովանիսյանը ինքը առաջին իսկ օրվանից արգելել է գոռալ Ռաֆի, նա միշտ ասացել է գոռացեք Հայաստան, դա պատահական չէր արվում, դա արվում է նաև նրա համար, որովհետև բոլորս էլ գիտակցում ենք, որ շարժումը դա հրդեհի պես մի բան է, եւ այն հանգցնելն էլ հրշեջների մեթոդներով են հանգցնում, այսինքն շարժումը նեղացնում են, լոկալիզացնում, հետո ազդում կոնկրետ օջախի վրա եւ հանգցնում կրակը։ Տվյալ դեպքում նրանք պետք է չհասնեն այդ նպատակին, որովհետև նրանք կարող են որքան ուզեն փնովեն Ռաֆի Հովանիսյանին, ժառանգության, այս հարթակից խոսացող մարդկանց, բայց մի ամբողջ ժողովրդի, տասնյակ հարյուրավոր հազար մարդկանց նրանք չեն կարողանալու փնովել, մարել եւ հանգցնել։ Ինչն է կարևոր, որ իմ նշած մարդկանցից յուրաքանչյուրը հասկանա իր պատասխանատվությունը եւ հասկանա, որ այս շարժումը մեկ օրվա, մեկ տարվա չէ։ Այս շարժումը նաեւ պետք է լինի Ռաֆի Հովանիսյանի նախագահության օրոք, նաեւ մեզանից յուրաքանչյուրի նախագահ դառնալու դեպքում շարժումը պետք է լինի, քանի որ շարժումը ունի շատ մեծ եւ կարեւոր համաժողովրդական նպատակներ, այն է ոչ թե աթոռին նստացնել որևէ մեկին, այլ կերտել իրապես նոր Հայաստան, եւ մենք դրան կհասնենք, օջախները լինելու են տարբեր, բուհեր, աշխատատեղեր, բակեր, ազգային ժողով, հրապարակ, այո, եթե նույնիսկ այս հրապարակը մեկ օր դատարկվեց, մենք բոլորս պետք է վստահ լինենք, որ բավական է մեկ անարդարություն, եւ բոլորովս կրկին կհավաքվենք նույն տեղում կամ ցանկացած փողոցում, լինի դա Բաղրամյան 26-ում, թե լինի դա այլ փողոցում, որտեղ որ օրենք է խախտվում։ Սա շատ կարևոր է, որպեսզի հասկանանք քաղաքացիական հասարակություն ունենալու համար։ Ես հեծանիվ չեմ հայտնաբերում, այդպես է
եվրոպական, աշխարհի տարբեր երկրներում, որտեղ արդեն իսկ կայացել է ժողովրդավարությունը, մարդիկ չեն սպասում, որ ընդդիմության առաջնորդը իրենց կոչ անի վերկանալ և պայքարել իրենց ոտնահարված իրավունքների համար։ Դուք կարող եք տեսնել ցույցեր ուսանողների, գործադուրներ և տարբեր այլ ակցիաներ, որոնք մարդիկ իրենք են կազմակերպում։ Իսկ մենք ինչ պայքարի անցյալ ունենք, եկեք մեկ վայրկյան հիշենք։ Մենք դուրս ենք գալիս փողոց 5 տարին մեկ դուրս գալով որևէ էական փոփոխության հասնել հնարավոր չէ, քանի որ փողոց պետք է դուրս գալ այն ժամանակ, երբ խախտվեց իրավունք, այն ժամանակ, երբ տեղի ունեցավ անարդարություն։ Մենք տեսանք, ինչպես իր պատգամավորական մանդատը դրեց Ռուբեն Հայրապետյանը, ինչի շնորհիվ էր դա։ Դա շնորհիվ էր հենց հասարակական ճնշման, որովհետև համախմբվեցինք, բարձրացանք ոտքի, բարձրացանք պայքարի, և մենք պետք է պատրաստ լինենք նրան, որ ցանկացած ժողովրդի տեկուս փոքր խմբի շահ, երբ ոտնահարվում է, պետք է բոլորովս արձագանքենք, բոլորովս կանգնենք, միայն քաղաքական մեծ նպատակներով չէ, որ պետք է մեր ձայնը արտահայտենք, միայն այսպես է, միայն պարգարելով է, միայն մեր բռունցքը ցույց տալով է, որ կարողանալու ենք առողջացնել մեր պետությունը, քանի որ ցանկացած պետության իմունային համակարգ դա ժողովուրդն է։ Երբ իմունային համակարգը տեսնում է, որ ի հայտ եկավ վնասատոր բջիջ, այդ իմունային համակարգը պետք է իսկույն ակտիվանա և նետրալիզացնի, ոչնչացնի այդ պարազիտին, այդ վիրուսին։ Մեր իմունային համակարգը ցավոք եղել է բավականին պասիվ, եղել է ֆատալիստ, եղել է անլուրջ, որոշ դեպքերում եղել է հավատացող, թե ոչ մի բան չի լինի, միայն փետրվարի 18-ին մենք կարողացանք թափ տալ մեր իմունային համակարգը, և կարևոր է, որ մենք դա պահենք։ Սա պետք է բացատրենք ցանկացածս մեր հարևանին, մեր բարեկամին, մեր աշխատատեղը, և պայքարը ամեն մեկս մեր տեղում էլ պետք է վարենք։ Երկրորդ հարցը, որը նույնպես շատ մեծ շահարկման ալիք է, բարձրացրեց հատկապես սոցիալական ցանցերում, դա պարոն Հովանիսյանի կողմից առաջադրված պահանջներն էին, որոնք ուղարկվեցին նախագահ Սարգսյանին։ Ուրեմն տհաճ էր, շատ տհաճ էր կարդալու, թե ինչ տիպի շահարկումների մարդիկ գնացին, նույն բանը ընդվորում խոսում էին, թե ՀՀԿ-ական իշխանական լրատվականները, թե ցավոք որոշ ընդդիմադիր ճյուղի ներկայացուցիչներ։ Մեկ բան կուզեմ ասել իմ կողմից նրանց, պետք չէ ձեր արշինով բոլորին չափել։ Եթե պարոն Հովանիսյանը ձեր տերմինալոգիայով ասած բազարի կարիք ունենար, նա դա կարող էր անել փետրվարի 19-ին, և դուք դրա մասին չէիք իմանա։ Հարց եմ տալի բոլորիդ այդ դեպքում, ինչու պարոն Հովանիսյանը փետրվարի 19-ին այստեղ էր հրապարակում, ինչու նա դիմեց պայքարի այս ծայրահեղ ինքնազոհ ձևին, հացադուլին, արդյոք նա չէր կարող ցանկացած պայմանավորվածություն լուծել և իր գործը առաջ տաներ, առանց նույնիսկ ձեր իմացության, ինչպես արել են շատ և շատ քաղաքական ուժեր, և մենք ոչ էլ տեղյակ ենք եղել այդ բանակցություններից, այնպես որ ամոթ է, ձեր բարոյական արշինով ուրիշներին մի չափեք, այսքանը։ Շնորհակալություն Իզաբելա, կխնդրեմ ապրես մոտեցեք, ապրես Զորաբյան։ Բարև ժողովուրդ ջան։ Բարև։ Բարև։ Լավ, նշվեց բնապահպան ակտիվիստ, այդ իսկ պատճառով հասկանալիա, որ այդ թեման, որ այսօր պետք է ձեզ հետ քննարկենք, բնապահպանությունն է լինելու։ Ու բնապահպանությունը այսօրվա մարդկության առաջ ծառացած ամենամեծ հիմնական խնդիրներից մեկն է, և Հայաստանը լինելով այդ մարդկության աշխարհի մաս, բնականաբար չէր կարող զերծ մնալ այդ խնդիրներից, և ինչ որ առումով բնապահպանական խնդիրները, որ ծագել են այսօր, դրանք ինչ որ առումով մարդկության հոգևոր դեգրադացիայի հետևանք են, և այդ հոգևոր դեգրադացիայի անունն է ագահություն։ Ագահ մարդը, Գանդի մի այսպիսի խոսքեր ունի, ասում է, մեր մոլորակը ընդունակ է սպասարկելու մեր կարիքները, բայց ինքը անկարող է սպասարկելու մարդկության ագահությունները,
Սկսեմ բավարարելու ոչ միայն մեր մոլորակը, այլ 10 այսպիսի մոլորակ չի կարող սпасարկել այդ ագահությունը։ Հիմա ինչ է տեղ ունեցել Հայաստանում։ Հայաստանը մտե ագահ մարդ է։ Անունները կարևոր չեն, այստեղ անուն հնչեց Սաշի, Փաշի, Միշի, այդ անունները չեն կարևոր, այլ սիմվոլիկ այդ ագահ մարդ է եւ այդ Թումանյանի հեքիաթի հերոսի պես ասում է, ինչին որ ձեր տամ ոսկի դառնա։ Առանց հասկանալու, որ հնարավոր չի ի վերջո այդ ոսկին ուտել։ Եվ հիմա մեր խնդիրն է բռնեցնել այդ ոսկու տենդով տարված մարդու ձեռը։ Եվ դա անենք թե իր շահի համար, եւ թե մեր շահի համար։ Որոնք են այդ Հայաստանի հիմնական էկոլոգիական խնդիրները, դրանք բազմաթիվ են։ Եվ որոնք են դրանք ծնող պատճառները։ Առաջինը էկոգիտակցության համատաբար ծածր մակարդակ, երկրորդը օրենսդրական անկատարություն եւ երրորդը կոռուպցիայի բարձր ֆոն։ Այդ բոլորը ստեղծել են հետեւյալ խնդիրները. էկոլոգիական պահանջներին չհամապատասխանող հանքարդյունաբերություն, գետերի ջրային ավազանների աղտոտում, անտառների պաշարների նվազում, Սևանա լճի հիմնախնդիրը, հողերի դեգրադացում, թափոնների չկառավարում, այս բոլոր օթային ավազանի աղտոտում եւ բնականաբար այս բոլորը չեր կարող չանդրադառնալ մեր երկրի շատ հրաշալի բնության եւ կենսաբազմազանության վրա, որպեսզի այսպես պատկերացնենք, թե մենք ինչ հարստություն ունենք այդպես որպես կենսաբազմազանություն, մի փաստ բերեմ, դիտական փաստ։ Հայաստանը կազմում էր սովետական միության տարածքի 0.01%-ը, բայց այդ 0.01%-ի վրա աճում էր ամբողջ խորհրդային միության տարածքի բուսատեսակների 30%-ը։ Պատկերացնել համար, թե ինչ տեսակի կենսաբազմազանության մասին է խոսքը։ Հիմա Հայաստանում ինչ է բնապահպանական ոլորտում տեղ ունեցած երևույթը, կարելի է մենակ մի բառով բնութագրել՝ էկոգաղութացում։ Այդ էկոգաղութարանները, որոնք ասենք այսպես տրանսնացիոնալ կապիտալ է, հանդիպելով տարբեր երկրներում, այստեղ կոշտ էկոլոգիական պահանջների, հիմնականում արևմտյան երկրներում են դրանք ավելի կոշտ, թույլ օղակա փնտրե եւ գտելա հանձինս Հայաստանի։ Եվ այստեղ իր համար դրախտային մտնոլորտ է։ Այստեղ ինքը ինչ ուզի կարա անի այդ իմաստով։ Եթե երկրներ կան, որտեղ հանքարդյունաբերությունից դուրս եկող օգուտները ուղակի կամ անուղակի հարկերի ձևով, բնապահպանական թուրքերի ձևով մոտ 80% յետ է վերադառնում պետական բյուջե, ասենք սկանդինավյան երկրներ, երկրներ կան, որ 20-20% է այդ հետ դարձը։ Հայաստանը, դրանք աֆրիկյան երկրներն են, հիմա Հայաստանը այդ ստանդարտներին մոտ կանգնած երկիր է։ Ինչքան ընդերքը թալանվում է մի այլ կարգի եւ այդ թալանման գործիքները, որոնք են, իրանք տարբեր գործիքներ ունեն այդ իրանք գաղութացումը իրականացնելու համար, այս համաշխարհային բանկից սկսած իրանք փորձագետներով, որ տարբեր խելոք բաներ են, օրենքներ են հորինում, դնում մեր ազգային ժողովին, որոնք էլ ընդունում են կոճակներ սխմելով, թե ինչպես պետք է շահագործել մեր ամդերքը, ինչ տոկոս պետք է գնա դրանից եւ ինչ է տեղի ունենում։ Արդյունքում այդ էկո գաղութացման արդյունքում տեղանալու մի process, որը կարելի անվանել էկո արտագաղթ։ Այս վերջը ծանոթացա մի սոցիոլոգիական հարցման, որը հայց խոսում է էկո արտագաղթի մասին։ Համաձայն այդ հարցման, մարդկանց 10%-ը որպես պատճառ Հայաստանից հեռանալու նշելա, որ ինքը ուզում է ապրի էկոլոգիապես ավելի բարվոք երկրում։ Այսինքն արդեն արկա է այդ էկոլոգիական խնդիրների պատճառով արտագաղթը։ Գիտական ամենավերջին այդ ուսումնասիրությունները նա ցույց են տալիս այս մի գիտնականի հարցազրույցի կարդում կատարված Լոռու մարզում։ Այդ այսպես այլի մեր երկիրը շատ փոքր, այնակ երկրներ կան, չգիտեմ, աֆրիկական երկրները
իրանք մեծացավալ են, կարող են սպասարկել այդ չափի հանքարդյունաբերություն։ Բայց Հայաստանի պես փոքր երկիրը, ըստ էության Արցախն է մեջն էրարիալ, ունի մոտ 700 հանքավայր, որը մշակելու թույլտվություն է ստացել։ Հայաստանի տարածքում կան տասնյակ փոչամբարներ, որոնցից Թեհուտինը լինելու է տարածաշրջաններից ամենամեծը։ Եվ այդ փոչամբարներից մեկի մոտ, փոչամբար, որ ասում ձեզ կարող է շատ սիրուն բարդը, բայց իրականում ինքը թույն ամբար է, այդտեղ հավաքվում է այդ հանքարդյունաբերության բոլոր այդ մնացուկները, հավաքվում է այդտեղ ծանր մետաղներ, իսկ դրանք ռադիացիոն նյութերից հետո երկրորդ ամենավտանգավոր նյութերն են մարդու առողջության համար։ Վերադառնալով այդ գիտնականի բացահայտումներին ուսումնասիրության արդյունքում, այդ փոչամբարներից կամ թունամբարներից մեկի մոտ հետազոտված գյուղատնտեսական ապրանքի մեջ թույլատրելի սահմանը թունավոր նյութերի կազմել է թույլատրելիից 135 անգամ ավելի շատ, ես չեմ չափազանցնում, էկոլոգիան, նոոսֆերային հետազոտությունների կենտրոննա կատարել է ուսումնասիրությունները Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի համապատասխան գիտական խումբնա կատարել է ուսումնասիրությունը։ Սա նշանակում է, որ այդ ինչ որ ուտում են այդտեղ, վտանգավոր է մարդու առողջության համար, հետագա սերնդի համար։ Էկոգաղութարանների կողմից մի հատ հիմնական հաղթաթուղթ կա, դա այն է, որ իրանք ստեղծում են աշխատատեղեր, բարձր վարձատրվող։ Իրականում այդքան շատ չեն աշխատատեղերը, դրանք շուրջ 5-6000-ի մոտ են, որը շատ փոքր թիվ է ընդհանուր աշխատատեղերի հետ համեմատ, և բարձր աշխատավարձների մասին լեգենդը։ Իրականում այդ աշխատավարձները, որ ներկայացում են միջին այսքան, դրանք բարձր չեն, միջին այդ աշխատողը շատ ցածր աշխատավարձ ստան, ուղղակի այդ միջին թվաբանականին գումարվում է հանքի տերերի աշխատավարձները, շատ դեպքերում իրանք չբավարարելով այդ շահույթից, որ իրանք ստանում են այդ հանքը շահագործելու արդյունքում, իրանք իրենց նշանակում են հանքի տնորեն և մի հատ էլ աշխատավարձ են նշանակում իրանց, որ այդպես էլ հնարավորին չափ շատ գումար գնա իրանց, ու հաճախ 60 անգամ ավելի շատ ալինում իրենց աշխատավարձը, կան ասենք աշխատողի աշխատավարձը, սորական աշխատողի աշխատավարձը, որպեսզի պատկերացնեք, թե սա ինչ մեծ տարբերություն է, ասեմ, որ Ճապոնիայում օրենքով 5 անգամ կարա ավել լինի աշխատողի և ղեկավար կազմի միջև եղած այդ աշխատարարձը, մեր մոտ 60% դրամար ես տեսակ ծարյահեղությունն էր, այդ միֆի մասին, որ իրականում չկա այդ պա, այսպիսով, մի խոսքով, հանքարդյունաբերության այս տեմպերով ու այս ձևերով շահագործումը հղի է Հայաստանի Հանրապետության և Արցախի համար էկոլոգիական, առողջապահական, սոցիալական և տնտեսական լուրջ վտանգներով։ Մեր երկրի արտահանման 60%-ը հանքանյութն է, Ռուսաստանը նույնպես հունք արտահանող երկիր է, բայց Ռուսաստանը վերջերս, դե շատ են ասել, բայց վերջերս այդ հարցը զրույցը Վլադիմիր Պուտինի վերանով ասվեց, որ ժամանակն է, որ Ռուսաստանը դուրս գա նավթաածխային ասեղի վրայից, իր տնտեսությունը այդ ասեղի վրայից հանհանի, որտեղ իրանք շատ լավ հասկանում են, որ դա ասեղ է։ Իսկ որոշ մարդիկ Հայաստանը հիմա ուզում են տանեն, նստացնեն պղնձամոլեդինային ասեղի վրա։ Հիմա տեսեք, մեկ մեր երկիրը ստացել ենք Հայկ Նահապետից հազարամյակներ առաջ, հազարամյակների ընթացքում արյուն ենք թափել, քրտինք են թափել սերունդներ ու այս վիճակով հացել ենք մենք։ Հիմա մենք իրավունք ունենք, թողենք, որ մի երկու մարդկանց ագահությունը բավարարելու համար մեր երկիրը այսպես վարի տա։ Մի այսպիսի բան կա, վերջերս էլի Վելյուցյանեի ծանոթանում ռուս տնտեսագետեր կոչում էր ընդերքի անեծքը, ինքը շատ հիմնավոր փաստերով ներկայացնում էր, որ այն երկրները, որտեղ ընդերքը օգտագործվում է առանց այդ երկրում համապատասխան ժողովրդական կառավարման համակարգեր ստեղծելու, այդ երկրում կասեցվում է իր էվոլյուցիոն բնական առաջընթացը։ Այս առումով ես, օրինակ, այստեղ եմ, ես հրապարակում եմ,
որտեւ տեսեք, եթե մենք այդ ձևով չենք անում, այսինքն այդ ընդերքի կառավարմանը ժողովուրդը չի մասնակցում, ի վերջո դա դառնում է երկու տալանչիների սեփականությունը։ Եվ բնությունը դրա համար ի վերջո վրեժալուծում։ Եթե որ դու իրան շատ այդպես անխնա ձևով շահագործում ես, ու որպեսզի գտնենք այն ժողովրդավարական կառավարման համակարգերը, որի հետևանքով նաև կկառավարենք նորմալ ձևով մեր ընդերքի օգտակար հանածոների արդյունահանումը, ենք այստեղ ենք, որպեսզի գտնենք այդ ժողովրդական կառավարման համակարգերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Զորաբյան, կխնդրեմ Շուշան մտածեք։ Բարև ձեզ։ Ձեզ այսօր ուզում եմ ողջունել բարևի խոսքերով, որ գրել է երիտասարդ անկուսակցական, նստացույցի ժամանակ մեզ միացած մի երիտասարդ, և հետո կշարունակեմ։ Բարև իմ մայր Հայաստանին, որ երկունք է ապրում այսօր։ Բարև արդար ժողովրդիս, որ չի ծախվում Արցախ ոսկով։ Բարև հպարտ հայ զինվորիս, որ հսկում է սահմանները հայոց երկրիս։ Բարև ազնի վրանչպարներիս, որ տքնաջան հաց են քամում քարից, հողից։ Բարև քնքուշ մեր մայրերին, որ աչքերում սառած արցունք, իսկ սրտերում այրվող կարոտ փափագում են վերադարձը պանդուղ դարձած զավակների։ Բարև հայոց մանուկներին և բյուր հազար բարև նրանց, որ պիտ ապրեն և արարեն արդարության, ազատության հայոց աշխարհ արև երկրում։ Հայկազ Արզումանյանն էր գրել այս խոսքերը, ով մի երիտասարդ է և այն երիտասարդներից է, ովքեր առանց անձնական որևէ շահի, առանց որևէ հետին մտքի միանում են այստեղ ազատության հրապարակում, միանում են մեր շարժմանը, ամբողջ հայ ժողովրդի շարժմանը և պայքարին հանուն արդարության, հանուն մեր հայրենիքի պաշտպանության և մեր հայրենիքի տերը դառնալու ուղուն։ Ես ուզում եմ ասել, որ ես հավատում եմ այս պայքարին։ Ես հավատում եմ այս պայքարին, որովհետև սա բարու և ուժի պայքար է։ Իսկ բնության մեջ ոչ մի դեպքում բարին և ուժերը չեն պարտվում։ Եվ կարծում եմ, եթե մենք լինենք հետևողական, եթե մենք լինենք հավատարիմ, չպահանջենք դիմացինից, այլ պահանջենք ինքներս մեզանից, հավատանք և վստահենք այն առաջնորդին, ում որ ընտրել ենք, և ինչպես ինքն է ասում, պարոն Հովանիսյանն է ասում, մեզ ծառա, և վստահենք, որ լավ է լինելու, և լինենք նրբանկատ, և այնպես անենք, որ մեզանից միայն դրական էներգիա դուրս գա, մենք կհասնենք մեր նպատակին, մենք կվերադարձնենք մեր Հայաստանը մեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Շուշան, Նարեկ, խնդրեմ, սկսեք խաղալ։ Շնորհակալություն, բարև նոր Հայաստան։ Նախ ցանկանում եմ մի հարցի շուրջ խոսել շատերին հետաքրքրում, թե ինչ է լինելու ապրիլի 9-ին։ Կոնկրետ ես իմ կարծիքով ոչինչ չունեմ մտածելու։ Այդ հարցին թող պատասխանի Սերժ Սարգսյանը։ Ես ապրիլի 9-ին լինելու եմ այնտեղ, որտեղ լինելու է Ռաֆի Հովանիսյանը։ Խոսք բարձրացվեց կրթական ոլորտից։ Քանզի բոլոր ուսխորհուրդները այսօր ծառայում են հանրապետական կուսակցությանը, բոլորը արդեն սկսել են իրենց քարոզները ի օգուտ հանրապետական կուսակցության։ Քանի դեռ չի սկսվել Երևանու ավականու ընտրությունների քարոզարշավը, ես չեմ անդրադառնա որևէ կերպ և որևէ ձևով չեմ մեկնաբանի նրանցից կողմից կատարված ցանկացած արարք։
Արդեն տեղեկություն ենք ստացել, որ մի շարք մարզպետներ, որոնց անունները դեռևս հրապարակելու ձեռք կմնա, պարտադրել են իրենց մարզերում դասավանդող ուսուցիչներին կազմել Երևան քաղաքում գրանցված անձանց ցուցակ 10-ից 20 հոգու։ Եթե շարունակեն այսպես, ես կհրապարակեմ և մարզպետների անունները, և դպրոցի տնօրենների անունները, և մի շարք այլ խամաճիկների անուններ։ Ես հիմա խոսելու եմ փաստերով, այդ իսկ պատճառով օգտվում եմ իմ կողմից, կրկնում եմ, իմ կողմից կատարված գրառումներից։ Սիրելի ժողովուրդ, երեկ ինձ համար շատ նշանակալի օր էր։ Կյանքումս առաջին անգամ պատիվ ունեցա Հանրապետության նախագահի հետ դիտելու Հայաստան-Չեխիա հանդիպումը։ Ես այդքան էլ մեծ նշանակություն չեմ տալիս, թե մեր տղաները պարտվեցին 0-3 հաշվով։ Այո ֆուտբոլ է, այո սպորտ է, միտեղ որտեղ կա հաղթանակ, կա նաև պարտություն։ Սակայն ցանկանում եմ խոսել մի հանգամանքի մասին, որ ինձ մոտ ուղղակի զզվանք կամ նողկանք է առաջացնում, կարծում եմ ձեզ մոտ նույնպես։ Ուզում եմ անդրադառնալ հետևյալ երևույթին։ Ինչ է նշանակում, երբ մարդիկ գնել էին ֆուտբոլի տոմսեր, այցելել էին մարզադաշտ, որպեսզի դիտեն մեր հավաքականի խաղը, բայց նրանց արգելափակում են ոստիկանները ասելով. «Դե տոմս ունեք շատ լավ է, բայց ներսում նստատեղ չկա»։ Ինչ է նշանակում, երբ վաճառվում է հսկայական քանակությամբ տոմսեր, սակայն այդքան նստատեղեր չկա մարզադաշտում։ Այսինքն կրկին լոտո են խաղում մեր ժողովրդի հետ։ Գումար են ծախսում, տոմս են գնում, հերիք չէ, մի հատ պետք է շահեն, որ ներսում տեղ լինի, որ գոնե նստելու տեղ ունենան։ Լավ, հասկացանք, ֆուտբոլով լոտո եք խաղում, շախմատով գումար եք խաղում, որ ինչ անեք։ Եվ ո՞վ է պատասխանատվություն կրելու այս ամենի համար։ Այդ հարցը կրկին մնում է օդում։ Ներկայիս քրեա օլիգարխիկ համակարգի աճպարարների վրա դեռևս արյան շիթեր կան։ Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Մեր սրտերում միշտ վար կմնա հոկտեմբերի 27-ը, ապրիլի 12-ը, մարտի 1-ը, ինչը ոմանք ուզում են միշտ կոչված լինել։ Եվ եթե դուք խոսում եք սոված լինելուց, ավելի լավ է մարդ ուտելիքի սոված լինի, քան արյան կամ իշխանության։ Ազատության հրապարակում հնչող կարծիքներին կամ առաջարկներին ցինիզմով կամ սարկազմով պատասխան տվողներին ոչ մի լավ բան չի սպասվում։ Այլ ընդհակառակը, դուք րոպե առ րոպե ավելի եք մոտեցնում ինքներդ ձեր վախճանին։ Կոնկրետ ինձ համար Հայաստանի Հանրապետության նախագահներ են եղել Ստեփան և Կարեն Դեմիրճյանները, ներկայումս էլ Ռաֆի Հովանիսյանը։ Անձամբ ես Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան անուններով քաղաքական գործիչներ չեմ ճանաչում և չեմ էլ ճանաչելու։ Սիրելի հայրենակիցներ, ինձ շատ են հարցնում, թե արդյոք չեմ հոգնել երկար տարիներ ընդդիմության շարքերում լինելուց։ Ասում են դարձիր իշխանամետ, փողել կունենաս պաշտոնը։ Պատասխանը մեկն է։ Նախ եւ առաջ ես թքած ունեմ եւ այդ փողերի եւ այդ պաշտոնների վրա, որոնք ինձ առաջարկում են մի շարք խամաճիկներ, որոնք ծառայում են ներկայիս վարչախմբին։ Երկրորդ, արդեն ժամանակն է, որ մի շարք օճառապաշտներ, իմիջիալով սա սապոնվող բարի թարգմանությունն է հատուկ Էդվարդ Չարմազանովի համար։ Զատի չկա բառնել, նահանջ չկաներ, հիշեցնում կարգով։ Ժամանակն է, որ մի շարք օճառապաշտներ հասկանան, որ ես, դուք սիրելի ժողովուրդ և Ռաֆի Հովանիսյանը, մենք բոլորս միասին, փետրվարի 19-ից սկսած արդեն իշխանություն ենք։ Մենք իշխանություն ենք, նրանք ընդդիմություն են։ Մենք մեծամասնություն ենք, նրանք փոքրամասնություն են։ Տեղին եմ համարում հիշեցնել նաև Էդվարդ Շարմազանովին հետևյալ իր կողմից արված արտահայտությունը, մեջբերում եմ։ Ասաց, մեր ընտրողները տանը նստած աշխատում են,
Ըստ Մուկուչյանի կողմից հրապարակած տվյալների, իրենք ստացան 800 000-ից ավել ընտրող, եթե չեմ սխալվում։ Ինչ է նշանակում, թե 800 000 մարդ տանհանգստաց աշխատում է։ Նրանք, հենց նրանք են ստիպում, որ այդ մարդկանց ահռելի քանակությունը բռնի արտագաղթի ճամփա։ Ի վերջո, այդ մարդկանց սարքում է գաղթական, որինչ անեք։ Հայաստան համանադրությունն ասում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին, իսկ ժողովրդը իշխանությունը լուծը վստահել է Ռաֆի Հովանիսյանին։ Եվ այն ժողովուրդը ապլինին Ռաֆի Հովանիսյանին է ուծելու որպես ՀՀ 4-րդ նախագահ։ Սիրելի ժողովուրդ, Սերժ Սարգսյանը ուզի թե չուզի հեռանալու է, ուղղակի վստահ եմ։ Եվ ամենավերջում խոսքս ավարտում եմ տատիկիս ասած խոսքերով, ավելի շուտ ինչպես տատիկս էր ասում. Բաղրամյան 26-ին ոչ Սաշիկն է փայատեր, ոչ էլ Սերժի հոր դուքյանն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Նարեկ, կարծես թե շախ տվեցիք Բաղրամյանի վրա գտնվող գրասենյակին, շնորհակալություն դրա համար։ Ուզում եմ ձեզ հայտնել, սիրելի ժողովուրդ, որ ինչպես դուք գիտեք, բազում համայնքներ են արտերկրից, բազում համայնքներ միացել են մեզ, ձեզ այս շարժմանը, և այսօր իմացանք, որ բարևի ջերմությունը և ազատության կանչը նաև հասել է հեռավոր Ֆինլանդիա, այնպես որ ողջունենք իրենց, վստահ եմ ձեր ձայնը կլսեն։ Եվ այսքանով սկսենք հարցերի շարանը, ինչպես պայմանավորված ենք լրագրողներից։ Սիրով մոտեցեք միայն։ Գալա հեռուստաընկերություն, Մելանիա Մելքումյան, Ապրես Զոհրաբյանին է հարցուղված։ Ինչպես եք տեսնում էկոլոգիայի զարգացումը, որպեսզի այն չհակասի տնտեսության զարգացմանը, և ինչպիսին եք տեսնում ձեր պատկերացրած, ձեր ուզած բնապահպանության նախարարությունը, ինչպիսին պետք է, ինչպես պետք է գործի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին գոհ մնա։ Մի կերպ վազելով հաս այս կողքն է լսեցի որ հարցը, ինձ ուղված։ Լավ, գամ երևի վերջի արտիստ է, ինչպիսին եք ուզում, որ լինի բնապահպանության նախարարություն։ Ես ուզում եմ, որ բնապահպանության նախարարությունը չլինի գերեզմանոց։ Կներեք, այդ բնութագրումը, որ ինքը գերեզմանոցը, դա իմը չէր։ Ամիսներ առաջ բնապահպանության նախարարության մամլո խոսնակը հրաժարական տվեց և այդպիսի բնութագրում արեց, ասես բնապահպանության նախարարությունը գերեզմանոցը։ Իմ հիմնական բանն է, որ ինքը չլինի գերեզմանոց։ Կներեք, վազելով եկա, ինչպես գտեք։ Ինչպիսին եմ տեսնում էկոլոգիայի զարգացումը, դե էկոլոգիան գիտությունն է, որ ուսումնասիրում է բնական համակարգերի, բնական, սոցիալական և տնտեսական համակարգերի փոխազդեցությունները, ուղղակի դրանք պետք է իրար հետ հակասության մեջ չմտնեն, այսինքն կատարվեն էկոլոգիական պահանջներին լրիվ համապատասխան։ Այդ ինչ-որ շատ մեծ նորություն չեմ ասում, ասենք եթե փոքր հեք են սարքում, են չենք ասում հեք չլինի, բայց չի կարելի գետի վրա ասենք մի 10 հատ հեք ունենալ, այս ձևով ոնց որ հեք են սարքում, այդ նշանակում է 1200 կիլոմետր գետ մտցնում է խողովակների մեջ, այդ 1200 կիլոմետր գետ զրկվում է իր էկոլոգիական համակարգից։ Ուղղակի այնքան տարական բաներ չի արվում, որ հիմա դժվար է ասել, թե այսինքն, եթե ոչ մի բան չի արվում, շատ դժվար ասել, թե ինչ պետք է արվի։ Ուղղակի հիմնական բանը էսա, որ այդ բնապահպանության նախարարությունը որպես այդպիսին բնապահպանության նախարարություն չի, ինքը այնտեղ դրված է որպես կեղծամ, հա, որ մենք հայերս իմանանք, որ այնտեղ կա բնապահպանության նախարարություն, բայց իրականում շատ ճիշտ է բնութագրել Արթուր Պեպանյանը, դա գերեզմանոց է։
Apres kez luisi tak em hima dnelu, bats hima chpatasxanes, um es tesnum nor Hayastanum vor et zer yerazats bnapahpanutyan nakharar lini, bats sra masin khntrum em mtatses. Apres, ուրեմն այս հարցնել եք ես, խնդրում եմ այդ տնտեսական հարցի հետ նաև սա։ Ուրեմն օրենսդիր մարմնի կողմից ինչ օրենսդրական առաջարկություններ են եղել էկոլոգիական պայքարի արդյունքում եւ որ քաղաքական ուժերն են աջակցել ժողովրդի բողոքին, սա եւ նաեւ ինչ ուղղությամբ ոնց են տնտեսության գործոնը առաջ տանելու նոր այս բնապահպանական խնդիրները հաշվի առնելով։ Ինչ առաջարկել են եղել, որ քաղաքական ուժերն են աջակցել, ու ես կարող եմ ասել ուղղակի իմ փորձով, բնապահպանական քաղաքացիական շարժումների ժամանակ, երբ որ թռչկան, թեղուտ եւ այլն, այդտեղ եղել է, ասենք, շատ, չասեմ շատ, մի քանի կուսակցությունների անուղակի կամ ուղակի մասնակցությունը այդ առումով խորհրդարանում ելույթները, ես կարող եմ հիշել թրշկանի պահովարված, ասենք, դաշնակցության ներկայացուցիչ Լիլիթ Գալստյան ելույթը, բայց միանշանակ կարող եմ ասել, որ թե թեղուտի, թե թրշկանի պայքարի դեպքում առաջի շարքերում այդ պայքարողների եղել են ժառանգության կուսակցության պատգամավորները Անձինս Զարուհի Փոստանջյանի, Ստեփան Սակարյանի եւ Արմեն Մարտիրոսյանի։ Այստեղ հարցն չէց ինչ տեսակ օրենսդրական նախաձեռնություններ են եղել։ Գիտեք, այստեղ Հայաստանի խնդիրն այն է, որ օրենքները կարող են ընդունվել, լավ օրենքներ լինել, բայց դրանք չգործեն։ Ես մի սեմինարի մասնակցում ամերիկյան համասանում, դասախոս ամերիկացի էր, եւ ինքնուրույն մի հատ հարց էր տվեց, առանց ասած այս օրենք ունեք, այն օրենք ունեք, երբ որ ստացավ դրական պատասխան, ասեց՝ «Վաու, շատ առումով դուք առաջ եք Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենսդրությունից», բայց օրենքը մի այլ բան է, դրա կիրառումը մեկ ուրիշ բան։ Տնտեսության եւ բնության այսօր ներդաշնակ զարգացման մասին չինեմ ինչ-որ միած սխալ պատկերացում կա, որ երբ որ ասում ենք բնապահպանություն, մենք պատկերացում ենք մի հատ այնպիսի վիճակ, այն Ադամ եւ Եվայի ժամանակների վիճակ։ Չէ, ուղղակի կանգնելով խնդիրների առաջ, շատ պրագմատիկ խնդիրների առաջ, մարդկությունը գտել է ոնց իրար հետ ներդաշնակ կարող են ապրել տնտեսությունը եւ բնությունը եւ բնական համակարգերը։ Եվ այստեղ հեծանի հորինել պետք չի, պետքա օգտագործել այդ իմաստով առաջադեմ փորձը, որ ունենք կա արևմտյան երկրներում էկոլոգիայի եւ տնտեսության ներդաշնակ համատեղման։ Շնորհակալություն, նրագողներից հարցեր։ Չկան։ Ունեք նորից Դանիելին մոտեցեք։ Նորից գալա։ Դանիել, ինչպես եք վերաբերվում անքննադատություններին, որոնք ուղղված են ավակ բարև Երևան այդ ցուցակին, որտեղ հրապարակվել ծամիչապես հետո սկսեցին քննադատություններ Անի Քոչարի հետ կապված, Ալեն Սիմոնյանի հետ կապված, հաստանվեց, չէ՞, որ քննադատություններն են։ Ինչպես կպաշտպանեք այդ թեկնածուներին։ Եվ հետո ասում են, որ երիտասարդական թևի առաջ խաղացում ոնց որ լինի այս ցուցակը, երիտ թևին են առաջ մղում։ Այդպես գործում։ Չէ, ուրեմն իհարկե իդեալական ցուցակներ չեն լինում երբեք ոչ մի տեղ, բայց այնուամենայնիվ այս ցուցակը մի ցուցակ է, որը իզորվե հաղթանակ արձանագրել
անգամ եթե փորձեր լինեն ընտրությունները կեղծելու։ Ես համոզված եմ, որ ցուցակի հա ավականում մեծամասնությունը 33 հոգի է, համոզված եմ, որ ցուցակի 33 հորիզոնականները առաջի առնվազն 33 հորիզոնականները անցողիկ են եւ քաղաքապետ լինելու է ցուցակի առաջի համարը Մարտիրոսյան Արմենը։ Ինչ վերաբերվում է Ալեն Սիմոնյանին, Անի Քոչարին, երկուսն էլ ուրեմն բավական հարգանքի արժանի խմբագիրներ են, երկուսն էլ բավական հետաքրքիր տեսակետներ ունեն, ես համոզված եմ Երևանի ավականում հայտնվելով, իսկ իրենք միաժեքորեն հայտնվելու են Երևանի ավականում, իրենք ներկայացնելու են քաղաքացիների շահերը, այստեղ կասկած չկա, այսինքն ես համոզված եմ, որ 64 հոգանոց ցուցակում չկա ոչ մեկ, ով նույնիսկ 1%-ով կարողա շեղվի քաղաքացիների, ընտրողների, շահերի պաշտպանության գծից։ Այդպիսի մարդ ցուցակում չկա։ Իհարկե, ես կրկնում եմ, լինում են իդեալական ցուցակներ չեն լինում։ Կարող է ցուցակ լինել, միգուցե կարող է լինել ավելի լավ, միգուցե կարող է լինել ավելի վատ, բայց երկու թեզ, առաջինը սա անցողիկ ցուցակ է, անցողիկ ոչ թե նկատի ունեմ, չգիտեմ, այդ 8%-անոց չեմ, այլ 50%-անոց չեմ, անցողիկ ցուցակ է, միարժեքորեն 33 հորիզոնականները առաջի անցողիկ տեղեր են, եւ երկրորդը ցուցակում չկա ոչ մեկը, որ կարողա շեղվի ընտրողների եւ երևանցիների, քաղաքացիների, ուրեմն շահերը Երևանի ավականում ներկայացնելու գծից։ Այդպիսի մարդ ուղղակի չկա այդ ցուցակում։ Շնորհակալություն։ Սա նորից գյուղատնտեսություն, sustainable զարգացում, կարծես դրա մասին են։ Գյուղատնտեսության զարգացման նպատակով գյուղացիներին բաժանված վարկը իրականում կործանես նրանց, քանզի օլիգարխները ունենալով մեծ ֆերմաներ արտադրում են մսամթեր կամ այն ներմուծում են դրսից եւ մսի վաճառքի կենտրոններում արգելված է վերցնել գյուղացու արտադրված միսը։ Ինչ է կարծում, ինչպես վարվեն նրանք։ Ես նա հարց կտա, եթե այսպիսի խնդիր կա իրականում, սա հարց է, եւ եթե կա, որն է դրա լուծումը, կխնդրեի ապրես դուք սկսեք եւ Դանիել նաեւ դուք հանդրադառնաք այս հարցին։ Շնորհակալություն։ Լավ, ես կարող եմ այս հարցին պատասխանել, բայց ինքը կլինի այն ոճի մեջ, որ ասում է օդից խոսում է, լյոթ չի կա, ջրից խոսում է, զվարապրավո չի կա։ Այդ ին ոլորտը չէր էլի ուղղակի, այսինքն այն այն չափով, որ որըս տեղեկացված եմ գյուղատնտեսությունից, եթե բնապահպանության ոլորտին առնչվող հարց կա, խնդրեմ։ Հա, ցավոք սրտի իրականում ես էլ այդքան կոմպիտենտ չեմ այս հարցում։ Ուղղակի կարող եմ մի քանի բան արձանագրել, որոնք երևի բոլորին հայտնի են։ Առաջինը, որ ուղղակի ազատ տնտեսություն չկա, որտեղ եթե լինի ազատ տնտեսություն, նման հարց չի կանգնի։ Երկրորդը, չկա վերահսկողություն, այսինքն որակի նկատմամբ վերահսկողություն, նաև մրցակցության վերաբերյալ վերահսկողություն, փաստացի չկա այդպիսի բան։ Այսինքն նույնիսկ այն իմիտացիան, որը արվում է, չգիտեմ, Գոմեշի մսի պատմությունը կամ մսամթերքի հետ, ուրեմն խախտումները, որ բռնեցին, դրանք ընդամենը աչքերի մեջ բաներ ուչում, այդ իրականում առոչինչ, այսինքն իրականում վերահսկողություն չկա։ Ու ամենակարևորը, գյուղատնտեսության նախարարության անդրադառնալով, այսօր գյուղատնտեսության նախարարությունը փաստացի արձանագրողի կարգավիճակում է։ Իրենք արձանագրում են, որ այս տարի այսքան, չգիտեմ, ծիրան է հավաքվել, այսքան ձմերուկ է հավաքվել, այսքան էս է հավաքվել։ Մյուս տարի իրենք արձանագրում են, որ այսքան էս է հավաքվել, չգիտեմ, այսքան անձրև է եկել, այսքան էլ կարկուտ է եղել։ Բայց իրականում գյուղատնտեսությանը խթանելու համար ոչ մի լծակ, որոնք քաղաքակիրթ երկրներում, որոնք զարգացած երկրներում եւ ոչ միայն զարգացած երկրներում միջալից գյուղատնտեսության նախարարությունները ունեն եւ օգտագործում են, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը դա չի անում։ Այսինքն Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը չի կանխատեսում շուկան, թե ինչպիսին է լինելու շուկան, ասենք հաջորդ տարի կամ ինչպիսին է լինում լինելու երկարաժամկետ կտրվածքով։
Խորհուրդներ չի տալիս գյուղացիներին, թե որ ուրեմն ինչով ավելի արժի զբաղվել, ինչը ավելի մրցունակ կլինի, չէ՞։ Հա, չգիտեմ, ծիրանով զբաղվեն, թե խնձորով զբաղվեն, թե ձմերուկով զբաղվեն։ Նման գործառույթ չի իրականացնում։ Գյուղատնտեսության նախարարությունը շատ վատ է կանխատեսում եղանակը։ Մենք շատ լավ հիշում ենք, թե ինչպես կանխատեսվեց ուրեմն երաշտ կանխատեսվեց ամառը, բայց ու նույնիսկ դրա դեմ պայքարի համար ինչ-որ գումարներ հատկացվեցին, բայց հետո մեղմ ասած երաշտ չեղավ ու անձրևաշատ էր։ Այսինքն գյուղատնտեսության նախարարությունը ընդամենը արձանագրում է, թե ինչ են անում գյուղացիները, ու անգամ երբ որ ինքը գյուղացիներին չի խանգարում դա անել, դա էլի լավ է, թե որպես կանոն գյուղատնտեսության նախարարությունը նաև խանգարում է։ Այսինքն երևի եթե ինձ հարցնեին որն է Հայաստանի ամենավատ աշխատող նախարարությունը, ես կասեի գյուղատնտեսության նախարարությունը։ Շնորհակալություն։ Ապրես ձեր բարձրացած հարցերը այսօր կարծես մեծ popularity արձագանք են ստացել։ Ուրեմն ինչպես կմեկնարկեք այն, եւ կխնդրեմ նաեւ այն հարցը, որ ես բարձրացեցի, եթե անուններ չդժվարանում եք տալ, գոնե այն ստանդարտները, որոնցով պետք է ընտրվի Ռաֆի Հովանիսյանի ադմինիստրացիայի բնապահպանության նախարարը, կրթությունը իր, անցած ուղին եւ ծրագրերը, դա ինչպես կմեկնարկեք այն փաստը, որտեղ ներկայիս բնապահպանության նախարար Արամ Հարությունյանը ունի սեփական ռեստորան հյուրանոց, որը կոչվում է Ռեժանս, ունի ստայնչիկ, որը հաճախորդի ցանկությամբ հրավիրում է մարմնավաճառների եւ հետները փայ է մտնում, իսկ նախարարը լռում է, չի ասում չի կարելի։ Քաղաքական հարցեր, խնդրում եմ մոտեցեք։ Դե առաջին դեպքում, այսինքն այն հարցին ինչպես է վերաբերվում, որ նախարարը ունի այդ մի հաստատություն, շատ վատ են վերաբերվում, նախարարները պետք է սեփական բիզնես չունենան, եթե սեփական բիզնես ունեն, թող բիզնեսով զբաղվեն, իսկ կառավարության անդամները պետք է չունենան սեփական բիզնես։ Իսկ ինչ վերաբերվում է, ունեք պատկերացնում որպես նախարար մի քանի դեմքեր, կամ ես կարող եմ ասել, որ դեպքում կարող է աշխատի այդ նախարարը որպես այսպես լավ նախարար։ Նա ինքը կարող է աշխատի, եթե որ հասարակությունը մոբիլիզացված լինի, ուշադրության կենտրոնում պահի այդ խնդիրները։ Եթե մենք հույս ունենք, որ այնտեղ ինչ-որ մի հատ սրբի պետք է դնենք, հետո գնանք տներում նստենք ու ինքն էլ իր գործերը անի, սխալում եք, տենց չի աշխատելու։ Պետք է հասարակությունը այդ խնդիրների շուրջ մոբիլիզացված լինի, իսկ սկզբունքները ինձ թվում է ինքը պետք է լինի որոշակի գիտական կրթական ցեզով այդ բնագավառին համապատասխանող, ինքը ունեմ, եւ որոշակի քաղաքացիական ակտիվություն եւ կեցված ցուցաբերած անձնավորություն։ Հաջորդ հարցը իմ կողմից է, եւ խնդրեմ Իզաբելա, դուք սկսեք, նաեւ Նարեկ, դուք անդրադառնաք սրան։ Իմ տեսնելով, իմ նկատելով, երիտասարդությունը խանդավառությամբ բարևեց պարոն Հովանիսյանին եւ այս ամբողջ ժողովրդի շարժումը, հետո շփոթմունքի մեջ ընկան, հիմա կարծես նորից վերականգնում է այդ շարժումը իրենց կողմից, հավատքը այս ամենի նկատմամբ։ Ինչ թերություններ եթե կային դրանց մասին, եւ եթե թերությունների մասին չեք ուզում անդրադառնալ, ապա ինչպես կարելի է անել, որ ապրիլի 9-ը, ինչքան մեծերն են սպասում այդքան ապրիլի 9-ից եւ ժողովուրդն է սպասում, նաեւ երիտասարդներին բավարարի ապրիլի 9-ը։ Քանտրեմ Իզաբելա, դուք նարեք մտածեք դրա մասին։ Երևի թե այստեղ սխալ կլինի առանձնացնել միայն երիտասարդներին, քանի որ դա մեծահասակների մոտ էլ նույն երևույթները հա նկատվում են։ Պարզապես մենք պետք է փաստի հետ հաշվի նստենք, որ երկար տարիներով հա չունենալով անկախ պետություն,
քաղաքացիական հասարակություն պայքար շարժում սա մեզ համար նոր հասկացություններ են, որքան էլ որ 20 տարվա անցած տարիների ընթացքում փորձ եղել է, հիմնականում եղել է քաղաքական բնույթի երիտասարդներին առավել դժվար է դա բացատրել, եթե դա չի արվում սկսած ընտանիքից։ Շատ ճիշտ կլինի, որ քաղաքացու դաստիարակությունը առաջերտին ընտանիքից բույից սկսվի։ Իսկ մենք ինչ ենք տեսնում, ընտանիքում ծնողը հոգսի տակ ծանրաբեռնված, նա ժամանակ չի ունենում պատշաճկերպով շփվել եւ այդ կողմով է զբաղվել դաստիարակության, բուը կուսակցականացված, ինչ-որ ՀԿ կամ բնակալեզներով լցված բու, դպրոցը, որտեղ ուսուցչուհին ու տնօրենը կարող են շատ հանգիստ ծնողին պարտադրել գնալ այս նրան ձայն տալ, ուստի մենք ստանում ենք նման երիտասարդություն, որը կողմնորոշելու կարիք ունի։ Բարք Աստծո, այսօր կան խմբեր, կան երիտասարդական ակտիվ շարժումներ, որոնք նաև բաց համասարաններ են անցկացնում, գիտեք, նաև այստեղ Ազատության հրապարակում, նրանք նաև միշտ ներկա են պայքարի տարբեր վայրերում եւ սոցիալական ցանցերի միջոցով նույնպես վարում են աշխատանք, որպեսզի իրավագիտակցությունը բարձրանա։ Այն երիտասարդները, ովքեր տատանվեցին, ովքեր գնացին, դա էլ է նորմալ, քանի որ շարժումը նա ակտիվ եւ օրգանիզմի պես բան է, եթե տեղ է եղել ինչ-որ թերություն, ապա բնական է, որ ինչ-որ մարդ պետք է գնար եւ հակառակը գուցե նույն այդ թերությունը ընկալվել որպես դրական կողմ մեկ ուրիշ մարդու կողմից։ Կարծում եմ մենք մի խնդիր ունենք, մենք սովոր ենք, որ մեզ տան կոնկրետ ծրագիր, կոնկրետ լոզունգ եւ ասենք մենք գնում ենք այս ծրագրով, այս լոզունգով։ Եվ շատերը երբ չեն տեսնում, որ ասում ենք, ասենք, ամսի էս ինչին գնում ենք այս ինչ բանը անելու, նրանք չգիտեն ինչ անել։ Այդ ինչ անելը իմանալու համար պետք է նաև ունենան ներքին քաղաքացիություն, հա, գիտակցություն։ Եվ պետք է հասկանան մի շատ պարզ բան, որը որ այս շարժման ընթացքում միշտ պետք է բացատրվի բոլորին, որ սա հարատև շարժում է, եւ սա պետք է տանի դեպի իսկապես նոր, որակապես նոր հասարակություն։ Եվ պարզ օրինակ բերեմ, որ ձեզ համար ավելի մատչելի լինի։ Օրինակ գները թանկացան ինչ որ մի ապրանքատեսակի վրա, մենք գիտենք, որ դա անարդարացիորեն է թանկացվել, քանի որ նմանիտումներ շուկաներում չկան։ Մենք ինչ ենք անում, լրատվականները 2-3 օր գրում են, մարդիկ մի 3 օր փնթփնթում են քթի տակ, գնում առնում են եւ վերջ։ Սա պարզապես նվեր է ցանկացած, հա, իշխանության ցանկացած գործարարի համար, որ գիտի դա կմարի, այսինքն մենք հիմա մեր շարժումը պետք գնում է դեպի նրան, որ այդ գործարարը վստահ լինի, որ երկրորդ օր առավոտյան նա չի կարողանալու իր աշխատասենյակից դուրս գալ, որովհետև կանգնած են լինելու տասնյակ հազարավոր մարդիկ։ Այդ դրան պետք է հասնենք։ Եվ այս երբ գիտակցեն բոլորը, մարդիկ իսկապես պայքարը գնալով ավելի կընդլայնվի, եւ նաեւ պայքարի աշխարհագրությունը ավելի կընդլայնվի։ Եթե պատասխանեցի ձեր հարցին։ Ոչ միայն երիտասարդությունը, ուրեմն բոլորն են սպասում փոփոխությունների։ Ապրիլի 9-ին իմ կարծիքով Հանրապետության բնակչության մեծ մասն է այստեղ լինելու։ Երիտասարդությունը եւ ոչ միայն երիտասարդությունը, նաեւ Հայաստանի Հանրապետության ցանկացած խավ լինում է հանրապետական եւ ոչ հանրապետական։ Բոլոր ոչ հանրապետականներն են այստեղ լինելու։ Լինում է քաղաքական գործիչ չտարով, ինչու՞ քաղաքական գործիք քտարով։ Այդ քաղաքական գործիքները թող մտածեն, թե ինչքան գումար են բաժանելու, որ ապրիլի 9-ին այստեղ քիչ մարդ լինի։ Իսկ ամբողջ հանրապետությունը վստահ եմ լինելու է ապրիլի 9-ին այստեղ Ռաֆի Հովանիսյանի եւ ժողովրդի կողքին։ Շնորհակալություն։ Սա վերջին հարցն է այսօրվա 9-րդ նիստի արդեն։ Լայն հարց է։ Ես խնդրեմ Դանիելը սկսի, եւ եթե ձեզանից որևէ մեկը հավելում ունի, խնդրում եմ օգտվեք առիթից, եթե ոչ Դանիելը կեզրափակի այսօր։ Բոլոր հեղափոխությունները ծնվում են ցավից եւ ունեն առողջանալու բարձր նպատակներ, բայց մարդկության փորձը ցույց է տալիս, որ հեղափոխությունից փորձում է օգտվել նաեւ տականքը։ Մտածել եք ինչպես պետք է փակել նրանց ներթափանցումը։ Good luck.
Ha, իրականում շատ լավ հարցա։ Տեսեք, հեղափոխությունները լինում են երկու ձևին։ Կարելի է գտնել, ենթադրենք եմ ասում, ինչ-որ մի օլիգարխ, ով գումար կբաժաներ, նույն տեխնոլոգիաներով ինչպիսին, որ իշխանությունն է ձայն հավաքում, ձայներ կհավաքեր, կհավաքեր մեծամասնություն կամ չեր հավաքի մեծամասնություն, հետո գումար բաժանելով մարդկանց կբերեր հրապարակ, հետո գումար բաժանելով ենթադրենք մարդկանց կտաներ Բաղրամյան 26, մարդկանց գումար տալով չգիտեմ զենք կառներ և հեղափոխություն կաներ։ Դա մի տարբերակ է։ Մենք այլ տարբերակ ունենք հիմա։ Սա մարդկանց հեղափոխությունն է, սա մարդկանց կողմից, այսինքն ժողովրդի կողմից կատարվող հեղափոխությունն է։ Եվ այստեղ տականքների խնդիր չկա, այստեղ տականքներ չեն կարող առաջ գալ, որովհետև շահ չկա, այսինքն չկա անձնական շահ, կամ միայն պետական շահ։ Ոչ մեկ այստեղ հավաքված, սկսած Ռաֆի Հովհաննեսյանով, հացադուլի է նստած և դրանով իսկ ապացուցում է, որ անձնական շահի ոչ մի խնդիր չի կարող լինել, վերջացրած բոլորով ցույց են տալիս, որ չկա անձնական շահ, երբ չկա անձնական շահ, չի կարող լինել տականքներ, այսինքն թիմում, որը ապրիլի 9-ին Ռաֆի Հովհաննեսյանի գլխավորությամբ գալիս է իշխանության, չկան տականքներ, որովհետև տականքները այդ թիմում անելիք չունեն, տականքները լրիվ այլ թիմում են Հայաստանում, որը ապրիլի 9-ին կորցնելու է իշխանությունը, այսինքն այդպիսի վտանգ առհասարակ այս պահին չկա, վտանգը միայն այն վտանգն է, որը գալիս է Բաղրամյան 26-ից և որը տևելու է ընդամենը մինչև ապրիլի 9-ը։ Այսքանը։ Ես նույնպես կիսում եմ այն կարծիքը, որ ականքներ ազատության հրապարակում գոյություն չունեն։ Անձամբ ես դեռևս այստեղ ոչ մի տականքի չեմ հանդիպել։ Ամեն դեպքում ապրիլի 9-ին մենք գալիս ենք, իրենք գնում են։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորից, շնորհակալություն Իզաբելլա, Նարեկ, Դանիել, Շուշան և Ապրես, և եկեք բարևենք պարոն Հովհաննեսյանին հիմա։ Արդեն անգամ նույնանման ենք մտածում, որտեղ գնում ենք միևնույն ուղղությամբ, որ արդեն Լևոնը իմ երախտագիտությունը փոխանցեց մեր այսօրվա զեկուցողներին, շնորհակալություն մեկ առ մեկ ձեզ, շատ բազմաբով անթակ քննարկում էր, շատ շահեգան, շնորհակալություն ենք հայտնում բոլորին։ Այսօր Սասուն Բաբիկին չենք տեսնում, որտեղ իր ծննդյան տարեթարցն է, կարող է դանը նշում է առանց մեզ, բայց ոչինչ, իրեն կներեն, դուք դժվարով լինի։ Այնքան ամբողջական է, բանական է, հուզական է այսօրվա ելույթները, որ ես ավելացնելու քիչ բան ունեմ։ Ձրակրի մասին միայն ասեմ, 6 անց կեսին մեր սիրելի Քրիստինը մի փոքր ջութակ, հայկական ջութակ գնվակի մեզ համար, ժամը 7-ին լրահոսինգ է հետևենք, 8-ին միգուցե երդասարդները մեզ մի փոքր համեր տան, մի փոքր ընդմիջումից հետո։ Վարը ժամը 4-ին այստեղ Մանուկը և ժամանակակից արվեստների երդասարդական կենտրոնի սաները կներկայացնեն մշակութային ծրագիր, վարը ժամը 5-ին կլինի մեր քաղաքացիական բաց խորհրդի վերջի 10-րդ նիստը Ռուբեն Հակոբյանի և Սուրեն Զոլյանի ներկայացմամբ, իսկ դրանից հետո ուրբաթ օրը մենք կունենանք մեր մեծ հավաքը ժամը 6-ին, ուրբաթ օրը ժամը 6-ին, և իմ ելույթին կհետևի Գագի Կինոսյանի և Գարին Համույթի բարի դասը, բաց դասը, որը ուրբաթ գիշերները լինում են, դա ուրբաթ օրը, և մեր շաբաթը ավարտում են շաբաթ օրը ժամը 6-ին բամբիրի համերքով։ Դա կհամընկնի իհարկե, այո, շատ ուրախ եմ, որ բամբիրը մեզ կմիանա, դա կհամընկնի նաև ջրակալույցի պատարակին և հաջորդ օրը Սուրբ Զադիկը, և մենք առիթ կունենանք նաև միասին շնորհավորել իրար Հարության Դոնի առիթով։ Այնպես որ շնորհակալություն, որ միասին ենք, վաղ կհանդիպենք ժամը 4-ին և հետո ժողովը ժամը 5-ին։ Հաջորդ օրը։
Thank you.